Ողջույն բոլորիդ, ճիշտն ասած իմ համար վերջի օրերին մի բան շատ ավելի հստակ դարձավ, որը ինձ նաև վախեցրեց։ Պարզվեց, որ այս երկրում գրեթե ոչ ոք չի վստահում այն ծառայությանը, որը պետք է ամենավստահելին լիներ, մասնավորապես ԱԱԾ-ին։ Տեսեք, նորմալ երկրներում այդ կազմակերպությունը իր հեղինակությամբ շատ ավելի բարձր պետք է լինի, նույնիսկ ենթադրենք ազգային ժողովը կամ կառավարությունը, որովհետև ինքը կոչված է ոչ թե միայն օրինակ Հայաստանի Հանրապետության շահերը պաշտպանելուն, այլ ինքը կոչված է մեր ազգային շահերը պաշտպանելուն, կներեք, մեր ազգային անվտանգությունը պաշտպանելուն։ Այն ժամանակին, երբ որ ստեղծվել էր այս կառույցը, ինքը ուներ նպատակ ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, ապահովել Արցախի Հանրապետության անվտանգությունը եւ կարողանալ ամբողջ աշխարհում ապահովել մեր ազգի անվտանգությունը եւ ստեղծել այնպիսի կենսապայմաններ, որոնք հնարավորություն կտար մեզ զարգանալու, գոյություն ունենալու, առաջընթաց ապրելու։ Բայց ցավոք սրտի 2018 թվականից սկսած նրանք չկատարեցին իրենց գործառույթները, ինչը միայն իմ կարծիքը չի, կարծում եմ տասնյակ, հարյուրավոր, հազարավոր մարդկանց կարծիքներ է եւ օրինակ իրենց գործառույթները պետք է կատարեին 18 թվականի ապրիլին, որ մենք այսօրին չհասնեինք, չկատարեցին։ Նրանք իրենց գործառույթները պետք է կատարեին մինչև 2020 թվականը, բայց չկատարեցին։ Պետք է կատարեին պատերազմի 44-օրյա պատերազմի ընթացքում, պատերազմից հետո նորից չկատարվեց եւ այդպես շարունակ։ Փոխարենը նրանք մի պահ սկսեցին պեկի գործառույթներ կատարել, գազի լցակայաններից կտրոններ վերցնել, հետո որոշեցին, որ սադանաներ պետք է որսան, այս վերջերս էլ հայտնաբերեցին ընդամենը մի շաբաթ առաջ, որ իրենք նաև պարեգային ծառայության կամ մեր ժողովրդի լեզվով ասած գայիշնիկի գործ են կատարում կամ իջել են գայիշնիկի մակարդակի։ Ինչևէ սա շատ վատ է եւ ես որոշել եմ այս ֆորմատով օգնել իրենց, խնդրել, օգնել, որպեսզի իրենք վերադառնան այն բուն առաքելությանը, ինչին կոչված են, ինչի համար իրենք աշխատավարձ են ստանում, ինչի համար իրենք պետք է վաստակեն հարգանք։ Այո, իմ համար շատ կարևոր է, որ իմ երկրի, իմ ազգի անվտանգության ծառայությունը ինքը ունենա շատ բարձր հեղինակություն։ Եվ քանի որ այս ընթացքում դուք էլ տարբեր հարցերով, տարբեր խնդիրներով, տարբեր, այսպես ասած, նյութերով դիմեցիք ինձ, որպեսզի ես դրանք բարձրաձայնեմ, ես որոշել եմ, որ այսպիսի մի նոր ֆորմատ ստեղծենք, որը պարբերաբար կլինի, պայմանականորեն այն կկոչենք ԱԱԾ խղճի ձայն, եւ բոլոր այն մտահոգությունները, բոլոր այն կարծիքները, որը կա այդ կառույցի հետ կապված, մենք կփորձենք միասին բարձրաձայնել եւ հույս ունենալով, որ տվյալ կառույցի աշխատակիցները, ծառայողները մեզ ականջալուր կլինեն եւ կցկտեն հասնել նրան, որ իսկապես մենք բոլորս կսկսենք նրանց շատ սիրել, շատ հարգել եւ նրանցով հպարտանալ։ Եվ այսօր ես կխոսեմ ենթադրյալ մի քանի արարքների մասին, որոնք կոնկրետ վերաբերվում են ԱԱԾ աշխատակիցներին կամ նրանցից մեկին։ Նախապես ասեմ, որ այս ամեն ինչի ես կխոսեմ, ես կխոսեմ ենթադրաբար կամ ենթադրյալ տարբերակով ըստ լուրերի, որովհետև ես նախաքննող մարմին չեմ, ես իրավապահ համակարգի ներկայացուցիչ չեմ եւ հետեւաբար նույնիսկ իմ ունեցած փաստերը, փաստարկները դրանք կներկայացվեն ենթադրյալ եւ դրանք հնարավորություն կտան, եթե ԱԱԾ-ն ցանկություն կունենա, թող ինքը իր ներքին քննությունով այդ ամեն ինչը պարզի եւ պարզելու արդյունքում տա համապատասխան գնահատական, որովհետեւ այս ֆորմատից հետո ԱԱԾ-ն կունենա 3 տարբերակ։ Տարբերակներից մեկը կլինի իմ ջեբը ինչ-որ բան գցել եւ ինչ չեզոքացնել, որը բազմաթիվ անգամներ իրենք փորձել են,
Երկրորդ տարբերակը կլինի ինձ ֆիզիկապես ոչնչացնել, խոշոր հաշվով թկած ունեմ նույնիսկ դրա վրա, որովհետև իրենք այլևս ինձ եւ ցեզանից շատերին ոչնչացրել են, երբ որ ուղղակի թույլ տվեցին, որ մեր հայրենիքի մի մասը ամենակարևոր եւ ամենասուրբ մասը Արցախը հանձնվի մեր թշնամուն, հետեւաբար այդ իրանց ֆիզիկական հաշվի արդարներից էլ այլևս չենք վախենում եւ կա երրորդ տարբերակ, որ նրանք իսկապես կկարողանան իմ եւ ձեր վստահությունը կրկին վերանվաճել։ Ինչի վերանվաճել, որովհետև թեկուզ իմ համար ԱԱԾ-ն տարիներ առաջ եղել է չափազանց կարևոր եւ հարգված մի կառույց, որի անունը բարձրաձայն նույնիսկ չենք համարձակվել տալ եւ ինչ-որ քննադատություններ իրականացնել։ Մասնավորապես, որպեսզի շատ ձեզ չզբաղեցնեմ, շատ կարճ խոսեմ։ Ինձ տեղեկություններ է հասել, որ կառույցի Գյումրու աշխատակիցներից մեկը Վիլհեմ Եղիազարյան, կարծեմ, զբաղված է այնպիսի գործողություններով, որը բացարձակապես այդ կառույցին հեղինակություն չի բերում, ընդհակառակը շատ ավելի վատ վիճակի մեջ է տնում։ Մասնավորապես ինձ հայտնի դարձած ենթադրյալ դեպքը կփորձեմ շատ հագիշ ներկայացնել։ Ըստ Գյումրիում տարածված տեղեկությունների նա հովանավորում է իր փաստաբան հորը, որպեսզի կարողանան դատարանում գործը շահել։ Մասնավորապես նշվում է, որ նրա հայրը, չլինելով բարձրորակ փաստաբան, վերցնում է գործեր, մտնում դատարան, շատ հաճախ դատական նիստերին չի գնում, նույնիսկ եղել է, որ 5-6 նիստ ընդհանրապես չի մասնակցել, բայց վերջում ստացել է իրեն բավարարող վճիռ։ Նույնիսկ խոսում են, որ այս մարդը Վիլեմը չի ալարել, մի քանի անգամ գնացել է Մարալիկ եւ այնտեղ նստող արտիքի դատավոր Սարոյան, կարծեմ, Սարոյանի նկատմամբ ճնշումներ է գործադրել, որպեսզի իր համար ցանկալի վճիռ ունենա։ Նաեւ կան այսպես ասած լուրեր, որի արդյունքում նրա հայրը ինչ-որ մի խմբի հետ միացած գեղձիկներով մարդկանցից բնակարան են գցել տարել։ Այդ ամեն ինչը, որպեսզի կարողանան միջև վերջ հասցնել, նաև համագործակցել են տակ աշխատակիցների հետ։ Դրա մասով կա նաև որոշակի ապացույց, օրինակ տակ աշխատակիցները առ երևույթ պաշտոնական դիրքի չարաշահումներ են թույլ տվել, չարաշահումների արդյունքում քրեական վարույթ է նախաձեռնվել, ու նույնիսկ ոստիկանների ցուցմունքներից հետո այդ քրեական վարույթը առաջ չի շարժվել եւ որևէ արդյունք չի արձանագրել, քանի որ ասում են Վիլեմը սպառնացել է քննիչներին, որ եթե իր հոր, այսպես ասած, սինգեր տակ աշխատակիցների հետ ինչ-որ բան պատահի, ապա քննիչները կունենան խնդիրներ։ Նաև պատմում են, որ այդ գործի շրջանակներում եղել է քրեական վարույթ այդ բնակարանը ապօրինի խլելու վերաբերյալ, որտեղ նորից քննիչին ճնշել են, քննիչը գործը միանգամից ավարտել է առանց քննության թողնելով։ Հետո այդ գործը գնացել է դատախազություն, մարզի դատախազի անմիջական, այսպես ասած, հրահանգով գործը նորից վերաբացվել է, որովհետև եղել է առերևույթ հանցավորության նշաններ, բայց շատ արագ ընդամենը 2-3 օրվա ընթացքում կրկին փակել են, որպեսզի ջրի երես դուրս չգա։ Այս ամեն ինչը ասում եմ, սրանք Գյումրիում տարածված խոսակցություններ են, պետք է որ ԱԱԾ-ն լսած լիներ։ Նաև օրինակ պատմեցին, որ հետագայում այդ բնակարանը շատ արագ վաճառելու համար ինչ-որ մի քանի, այսպես ասած, բոմժերի միջոցով նոր խումբ են ստեղծել, որպեսզի այդ խումբը կարողանա մասնակցի։ Իմիջիայլոց այդ ամբողջական խմբի մեջ կուրատորը հանդիսանում է մի մարդ, որը ամբողջ կյանքը 200-300 հազար դրամ աշխատավարձ է ստացել, բայց վերջում մի քանի միլիոն դոլարի գույք է հետ գցել, նույնիսկ ասում են հակակոռուպցիոներ որոշել զբաղվել, բայց հետագայում արդեն այս կաբերով ու նաև ՔՊ-ին երթում տալով ընտրություններին ձայներ ապահովել, այդ մարդուն հակակոռուպցիոն չմտցրեցին։ Հայտնի էլեկտրիկ է,
այսպես ասած, շատերը ճանաչում են եւ այդ մասին մշտապես խոսում են։ Նաեւ օրինակ բողոքներ կա քաղաքապետարանից, որ նույն Վիլեմը ճնշում է այնտեղ բոլորին, որպեսզի իր նախկինում կասկածելի հանգամանքներում Գարեգին Նժդե փողոցի մոտ ձեռք բերված հողամասը, որը կանաչ կոդի է, հողի կարգավիճակ փոխեն, որպեսզի այն կարողանան կամ կառուցապատել կամ շատ թանկով վաճառել, որովհետև Գյումրու կենտրոնում նման հողատարածքները, որոնք ունեն կառուցապատման թույլտվություն, բավականին թանկ արժեն եւ այ ժամանակին, ինչպես նշեցի, կասկածելի հանգամանքներում ձեռք է բերվել այդ հողակտորը եւ ինքը որպես կանաչ կոդու տակ ծառայող հողակտոր է եւ այստեղ իրենք բավականին մեծ խնդիրներ ունեն եւ գործող քաղաքապետը, որ այս պահին գտնվում է քերակատարական հիմնարկում, չի համաձայնվել ոչ մի կերպ գնալ այդ ապօրինությանը եւ հողի կարգավիճակ փոխել։ Հիմա նրա բռնված ընթացքում նորից ճնշումներ են ըստ էլի լուրերի գործադրում, որպեսզի շատ արագ կարողանան այդ հողի կարգավիճակը փոխեն։ Իմիջիայլոց այդ նույն ժամանակահատվածում նաեւ իրենք ինչ-որ տեքստիլ կոմբինատին պատկանող սենյակներ են ձեռք բերել, էլի շատ կասկածելի հանգամանքներով, մի խոսքով շատ այսպես բաներ կա, որոնք իսկապես մտահոգիչ են եւ իսկապես հարվածում են ԱԱԾ-ի հեղինակությանը։ Նաեւ այ պատմում են նրա հայրը ժամանակին Ամասիայում ինչ-որ դատավորի օգնական է եղել ու շատ լավ քիրվայություն է արել թուրքերի հետ, դա էլ են պատմում, վերջերս ինձ Ամասիայում դա պատմեցին, ասեն նույնիսկ այն կարգի քիրվայություն է արել, որ երկար ժամանակ այդ քիրվայության արդյունքում հետ գծածով կարողացել է տուն պահել։ Ես տուն պահելուն դեմ չեմ, բայց տուն պահելու միջոցներն էլ պետք է լինեն արդար եւ ազնիվ։ Ինչևէ, սա բոլորը Գյումրիում տարածված խոսակցություններ էին եւ քանի որ խոստացը այսուհետ նմանատիպ մեր ազգային անվտանգության վրա շուք գծող հարցերը բարձրացնել եւ սրանով գուցե նաեւ օգնել, որպեսզի ծառայությունը նորից վերավաստակի ազգային անվտանգություն լինելու պատվավոր կոչում է, ես սրանք հրապարակեցի։ Հիմա իրենք ընթացք կտան, չեն տա, կզբաղվեն այս ամեն ինչով, չեն զբաղվի, սա այլևս իրենց գործն է, որովհետև իրականում շատ վատ է, որ այսօր իրենք ընկալվում են ոչ թե մեր ազգային անվտանգություն, մեր անվտանգություն ապահովող ամենակարևոր մարմին, այլ այսօր իրենք ընկալվում են որպես Նիկոլ Փաշինյանի եւ Օթար Երգրյա շահեր սպասարկող մարմին։ Իսկապես սա իմ համար շատ ցավալի է եւ ես հույս ունեմ, որ ապագայում մենք կկարողանանք նորից վերականգնել մեր պետականությունը եւ կկարողանանք այդ ծառայության հեղինակությունը բերել, հասցնել այն ամենակարևոր նշածողին, ինչին շատերս սովոր ենք եղել։ Շնորհակալ եմ բոլորիցդ, կհանդիպենք առաջիկայում։